Ես նախ ներկայացնեմ ընթացակարգը, երբ որ քննչական մարմինը ստանում է պատշաճ հաղորդում պետական եկամուտների կոմիտեից, որևէ տնտեսվարողի կողմից հարկային պարտավորությունները չարամտորեն խուսափելու վերաբերյալ, մենք դրա հիմքում դրվում են որոշակի փաստական տվյալներ, այդ թվում նաև ՊԵԿ մարմնի կողմից ներկայացրած նախնական հաշվարկ, որի հիման վրա որպես պատշաճ հաղորդում վարույթ իրականացնող մարմինը պարտադիր կարգով նախաձեռնում է քրեական վարույթներ, իհարկե ունենք դեպքեր, երբ որ նաև բազմաթիվ են այնպիսի դեպքերը, երբ որ նախնական հաշվարկի հիման վրա մենք վարույթներ չենք նախաձեռնում, նման վիճակագրություն էլ ունենք եւ դա փոքր թիվ չի կազմում, բայց երբ որ հիմքերը բավարար են լինում, մենք նախաձեռնում ենք քրեական վարույթներ, այնուհետև քրեական վարույթների նախաքննության ընթացքում, քանի որ վարույթի նախաձեռնման հիմքում դրված է լինում ՊԵԿ-ի կողմից կատարված նախնական հաշվարկը, մենք սկսում ենք քննչական գործողությունների շրջանակներում կատարում ենք նաև անհետաձգելի քննչական գործողություններ, որոնց մեջ մտնում է նաև գույքագրման աշխատանքներ կատարելը, տնտեսվարողի կողմից որոշակի փաստաթղթային հիմքեր արգրավելը, որոնք որպես ելակետ հիմք են հանդիսանում նախաքննության ընթացքում ստուգում նշանակելու համար։ Եվ ստուգման ընթացքում, երբ որ ստուգման արդյունքներն ավարտվում են, ստուգման հիման վրա մենք արդեն որոշում ենք անձին քրեական հետապնդում հարուցելու հարցը, սա է ընթացակարգը, իհարկե ձգձգման պատճառներ հնարավոր է նաև, երբ որ գույքագրման աշխատանքների ընթացքում եւ այլն կամ ստուգումը տևի երկար ժամանակահատված, բնականաբար այդ ընթացքում, երբ որ մենք արգրավում ենք որոշակի փաստաթղթեր, համակարգիչներ եւ այլն, դրանք չեն կարող վերադարձնել այդ ընթացքում, մինչեւ ստուգումը չավարտվի։ Եվ նաև ինչ վերաբերում է ձեր մյուս հարցադրմանը, որ քննչական մարմինը պահանջում է որոշակի վնասներ վերականգնել, դա քրեադատավարական ընթացակարգով, երբ որ մենք ունենք որոշակի վնաս պատճառված պետությանը, վարույթ իրականացնող մարմինը նաև իր լիազորությունների շրջանակում, այո, ձեռնարկելու է միջոցներ, որպեսզի պետությանը պատճառված վնասը ոչ ամբողջությամբ, բայց մասնակի գոնե վերականգնի, որպեսզի դա դիտվի դատավարական անձի վարքագծի տեսանկյունից, դրական վարքագիծ, եւ սա է process-ը։ Եվ նշեմ նաև, որ տենց պլան, որպես այդպիսին, քննչական կոմիտեում առկա չէ վնասների վերականգնման հետ կապված, դա ընթացիկ գործունեություն է եւ բնականաբար այդ գործերով նաև պետք է ունենանք նաև վերականգնումներ, կարծում եմ, ստեղ որևիցե արտառոց գործելավոճ չկա։ Բայց իհարկե իմ հանձնարարությամբ նաև նախաքննության մարմինը իր գործունեությունը կազմակերպում է այնպես, որպեսզի առավելագույնս չխոչընդոտի տնտեսվարողի գործունեությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, խոսքս հենց խոչընդոտելու մասին է։ Ես խնդրում եմ ձեզ մի հատ մոնիտորինգ արեք արգրաված գույքի մասով, ձեր գույքագրեք, որպեսզի հասկանանք, թե ստուգում իրականացնելու խելամիտ ժամկետները արդյոք պահված են, որովհետև տնտեսվարողների գործունեությունը խոչընդոտվում է։ Ես գիտեմ դեպք, այսինքն ըստ տնտեսվարողի այս առումով գիտեմ, որ ասում են, որ մի երրորդ կողմի ստուգման արդյունքում արգրավվել են համակարգիչներ, որոնք 1 տարի արդեն չեն վերադարձվել, այդ տնտեսվարողը նոր գույք է գնել, նոր սերվեր է գնել եւ արդյոք հնարավոր չի, այսինքն պատճենները վերցնել, առնվազն թույլ տալ, որպեսզի մարդը իր պատճենը վերցնի, կոպիները վերցնի, որպեսզի շարունակի իր աշխատանքը, քանի դուք իրականացնում եք ձեր մարմինը իրականացնում է ստուգում եւ ուղղակի ուզում էի ձեր ուշադրությունը հրավիրել այս հարցի վրա, որովհետեւ տնտեսվարողներից շատերն են նման բողոքներով հանդես գալի եւ այո, գուցե դա մեր քաղաքականության եւ ընթացակարգերի մեջ, այսպես ասած, գրված չէ, սակայն գուցե կան քննիչներ, ովքեր ոչ ըստ ընթացակարգերի եւ այդ տրամաբանության են գործում, որովհետեւ կան նաեւ դեպքեր, երբ ըստ տնտեսվարողների նորից կրկնում եմ, այս ամբողջ ինֆորմացիան տնտեսվարողներից է, որ ենթարենք մտնում են եւ խախտումի համար վերաբերմունք ավելի շատ հանցագործի, այսպես ասած,
այն ծանր հանցագործություն գործած մարդու նկատմամբ ինչպես կվարվեն, այդպես են վարվում։ Ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում այս հարցի վրա, որովհետև մեկը չէ տնտեսվարողը, շատերի հետ ենք հանդիպել ես եւ պարոն Թունյանը եւ այս հարցը բարձրացրել են։ Ես ձեզ խնդրում եմ գույքագրում կատարել նախ այդ արդյոք այդ գույքերը խելամիտ ժամկետի համար են, ստուգման խելամիտ ժամկետով են պահպանված այս պահին եւ նաև այն գործերը, որոնք որ հարուցվել են, այսպես ասած, ինչ ավարտ են ունենում դրանք։